Պարոն նախագահ, եթե կարելի է նույն թեմայի շուրջ, ԱՅՈ-ի կողմնակիցները քարոզարշավի ընթացքում հենց առավելություններից մեկը նախագծի, նշում են ընդդիմությանը նոր իրավունքներով օժտելը։ Հարցը այսպեսին է, արդյոք իշխանության խնդիրը հենց կարող է լինել մտահոգվել ընդդիմության նոր իրավունքներ տալով, կասկածելի չի թվում մի փոքր։ Հենց դրա համար եմ ասում։ Մենք դա պարտադրված ենք անել։ Եթե չանենք, մենք ունենալու ենք լճացում։ Եթե չանենք, մենք նորից ունենալու ենք անձնակենտրոն իշխանություն։ Մենք պարտադրված ենք եւ պարտավոր ենք դա անել։ Պարտավոր ենք, որովհետեւ խորհրդարանական կառավարումը ենթադրում է հաշվետվողականության ավելացում, ենթադրում է թափանցիկության մեծացում եւ ենթադրենք, եթե խորհրդարանում ընդդիմությունը հնարավորություն չի ունենալու ստեղծել ենթադրենք քննիչ հանձնաժողովներ, ապա ինչպիսի արգումենտներ պետք է բերի խորհրդարանում ընդդիմությունը, որպեսզի իշխանությունը ուղղի սխալը կամ էլ բացատրի հանրությանը, թե ինչու է այդպես արել։ Նոր սահմանադրությամբ վարչապետը պարտավոր է լինելու իր կառավարության հետ միասին առնվազն ամիսը 2 անգամ գնալ ազգային ժողով եւ հրապարակալ պատասխանել հարցերի։ Իսկ եթե ընդդիմությունը իրավունք չունենա արտահերթ հարցի, օրակարգ մտցնելու եւ այլն, ապա մեծամասնությունը ուղղակի կխեղդի նրան։ Եվ եթե հարցեր տվողը մեծամասնությունն է, ապա անհրաժեշտություն չկա խորհրդարանում լինելու։ Որտեւ այդ նույն հարցը, եթե ինքը մեծամասնություն է, կուսակցությունում կտա, այլ տեղերում կտա, եւ դա լայնորեն չի լուսաբանվի։ Իսկ ընդդիմության հարցադրումները շատ լայնորեն լուսաբանվում են։ Բացի դրանից, միգուցե ուղիղ հարցի պատասխանը չէ, բայց ասեմ հետեւյալը։ Տեսեք, այսօր հանրապետության նախագահը ուղիղ քաղաքական պատասխանատվություն չի կրում։ Որևէ մեխանիզմ չկա ուղիղ քաղաքական պատասխանատվություն կրելու։ Ընտրություններում հաղթեց, նախագահան ոչ պարտավոր է գնալ խորհրդարան, ոչ պարտավոր է շփվել լրագրողների հետ, ոչ պարտավոր է այսպես հանրային բացատրություններ տալու եւ այլն։ Եվ նրա պատասխանատվությունը ավելի շատ բարոյական է։ Քաղաքական պատասխանատվություն ի հայտ է գալիս հաջորդ ընտրություններին։ Այսինքն այդ 5 տարիների ընթացքում շատ բան երկրում կարող է փոխվել։ Իսկ կառավարությունը, վարչապետը կրելու է անմիջական քաղաքական պատասխանատվություն, որովհետև պատկերացրու իրավիճակ, երբ որ կառավարությունը կամ վարչապետը գնում է խորհրդարան եւ խորհրդարանի պես ընդդիմադիր հատվածը կամ ավելի գիտակ հատվածը հարցեր է ուղղում վարչապետին կամ կառավարությանը եւ կառավարությունը չի կարողանում լիարժեքորեն պատասխանել այդ հարցերին։ Վարչապետը չի կարողանում լիարժեքորեն պատասխանել այդ հարցերին։ Ինչ պետք է տեղի ունենա։ Ակնհայտ է, չէ, որ դժգոհություններ կառաջանան ոչ միայն ընդդիմադիր հատվածի մոտ, այլ նաեւ իշխանական հատվածի մոտ։ Եվ կգա մի գեղեցիկ օր, երբ որ մի 10-15-20 падգամավոր կգան վարչապետի մոտ, կգան կառավարություն եւ կասեն, գիտես ինչ, հարգելի մեր ընկեր, ախր այսպես չի լինի։ Մենք ընտրություններում չենք կարողանալու հավաքել համապատասխան տոկոս։ Լավ կլինի դու գնաս մեկ ուրիշը գա, ով որ իրավիճակին տիրապետում է։ Այս պարագայում, նախագահական պարագայում, դա հնարավոր չի, որովհետեւ եթե ես խիղճ ես կորցնեմ, կարող եմ ընդհանրապես չընդունել նույնիսկ իմ կուսակից падգամավորներին։ Եվ նրանք ինչ պետք է անեն։ Այո, կարող են հրապարակավ քննադատել եւ այլն, բայց դա ինչ չի սպառնում պաշտոնանկությամբ։ Եթե պաշտոնանկություն է սպառվում այս սահմանադրության պայմաններում, ապա սպառնում է միայն փողոցով, այսինքն անօրինական ճանապարհով հրաժարական պարտադրել։ Բայց այդ ճանապարհն է մեզ համար ընդունելի։ Թե ես մի ճանապարհը։ Իսկ վարչապետը այն ժամանակ չի կարող ասել, ես քեզ չեմ ընդունում, որովհետև հաջորդ օրինագիծ անցկացնելուց նույնիսկ արդեն իշխանությունը ներկայացնող падգամավոր կարող է նույնիսկ չքվեարկել։ 1, 2, 3 օրենք նոր սահմանադրությամբ կա հարցապնդում։
հետո քվեարկություն։ Հասկանում եք։ Կներեք, էլի Այո, այո։ կարճ։ Տրամաբանությանը մի քիչ հակառակը չէ ստացվում։ Մարդիկ առանց ոչինչ անելու, հա, քնում արթնանում են պատկերավոր եւ ունենում են այդքան ընդլայնված լիազորություններ, հա, իրավունքներ։ Ինչի են ձեր կարծիքով, հա, չեն կարդացել միգուցե, հա, ինչի է գնում այս դիմադրությունը, ասեմ, չգիտեմ, ոչ։ Ակնհայտ է։ Եվ մի քանի խմբերի կարելի է բաժանել այդ մարդկանց։ Առաջին խումբը այն մարդիկ են, ովքեր վստահ են, որ իրենք ի վիճակի չեն ձևավորել քաղաքական ուժ եւ այդ քաղաքական ուժով ստանալ քվեների մեծ քանակ, խորհրդարանում ունենալ մեծամասնություն եւ ձևավորել կառավարություն։ Բայց քանի որ այդ մարդիկ համարում են եւ շատ դեպքերում դա իրականություն է, իրենք խարիզմատիկ մարդիկ են, որպես անհատականություն իրենց հաջողության հասնելու ճանապարհը իրենք տեսնում են նախագահական ընտրությունների միջոցով։ Սա մի խումբ մարդիկ են, ովքեր շատ կատեգորիկ դեմ են եւ իրենց դեմ լինելը արտահայտել են մինչեւ իսկ նույնիսկ բարեփոխումների կամ սահմանադրական փոփոխությունների հրապարակումը։ Այսինքն իրենց համար միևնույն է, թե ինչ է այնտեղ գրված, միայն թե խորհրդարանական համակարգ չլինի։ Կամ երկրորդ խմբի մարդիկ, ովքեր ուղղակի դեմ են ցանկացած լավ կամ վատ առաջարկության իշխանությունների կողմից։ Ուղղակի համարում են, որ եթե իշխանություններն են առաջարկում, ապա սրա հետևում անպայման ինչ-որ մի բան կա։ Կան երրորդ խումբ մարդիկ, ովքեր դժգոհ են որոշակի իրավիճակներից եւ իրենց դժգոհությունը արտահայտում են ոչի միջոցով։ Կարելի է ավելի մանրամասնել, բայց կարծում եմ, որ իմ մոտեցումները ընդհանուր առմամբ հասկանալի են։ Պարոն նախագահ, խորհրդարանական համակարգը ենթադրում է, որ պետք է լինեն ուժեղ, կայուն կուսակցություններ, կայացած եւ համապատասխան քաղաքական միջավայր։ Արդյոք մեր հասարակությունը եւ պետությունը պատրաստ է դրան։ Միրան, հարցիդ հարցով պատասխանեմ։ Իսկ ով է որոշում պատրաստ են թե չէ։ Եվ ով է չափել։ Մենք պատրաստ ենք դրան թե չէ։ Դու երևի երիտասարդ ես եւ չես հիշում 90-ականների սկիզբը, երբ որ մենք անկախություն էինք ուզում։ Միթե քեզ թվում է, թե Հայաստանի բոլոր քաղաքացիները անվերապահորեն առանց երկմոտելու անկախության կողմնակից էին։ Իհարկե ոչ։ Շատ մարդկանց մոտ այսպես երկմտություն կար։ Շատ մարդիկ համարում էին, արդյոք մենք կարող ենք որպես անկախ պետություն գոյատևել այս տարածաշրջանում։ Բազմաթիվ վտանգներ էին, սպառնալիքներ էին նշում։ Այդպես է։ Բացի դրանից, դες կայացած կուսակցությունը կամ ժողովրդավարությունը միայն օրենքներով չի որոշվում։ Գոյություն ունի նաև ավանդույթների խնդիր։ Այսինքն ինչքան ուշ սկսենք, այնքան ուշ են ավանդույթներ ձևավորվելու։ Մեր պրակտիկ, այսպես կյանքից օրինակ բերեմ։ 4 տարի առաջ, 5 տարի առաջ, միգուցե 6 տարի առաջ բոլորին թվում էր, որ եթե թույլատրենք միտինգների անցկացումը ցանկացած տեղ եւ ցանկացած պահի, դա միանգամից բերելու է քաղաքացիական պատերազմի։ Բայց ես շնորհակալ եմ իմ գործընկերներին, ովքեր սատարեցին, մենք ընդունեցինք այդպիսի օրենք եւ ինչ եղավ։ Մարդիկ ասում էին, ինչ որ մտավախություն ունեին։ Ես հասկանում եմ նաեւ այն մարդկանց, ովքեր մտավախություն ունեն, ովքեր ասում են կայացած կուսակցություններ չկան, բայց այդպես չի։ Այսօր մեր երկիրը այլ երկիր է, եւ եթե հնարավորություն տանք, կայանալու են այդ կուսակցությունները։ Իսկ մի մասն արդեն կայացած կուսակցություններ են։ Որևէ միտեղ չեն դրել չափել, ասել հիմա կայացած են, անցնենք խորհրդարանականին, թե չանցնենք։ Իհարկե կան քաղաքական գործիչներ, ովքեր կարիք ունեն կարդալու, ովքեր կարիք ունեն պրոցեսները ուսումնասիրելու,
ովքեր կարիք ունեն ավելի շատ աշխատասեր լինելու։ Իհարկե, այդպիսի կուսակցական գործիչները հենց պետք է մաղվեն այս մի համակարգում։ Պետք է մաղվեն այս մի համակարգում։ Ինչպես ասեցի, ես վերջին 1.5 ամիսը գրեթե բաց չեմ թողնում ի շնորհիվ ԵԿՕՄ-ի որևէ քաղաքական հաղորդում։ Եվ կենտրոն հեռուստաընկերությամբ մի հետաքրքիր բանավեճ էի դիտում, մի կողմը հանրապետական, մյուս կողմը մեկ այլ կուսակցություն ներկայացնող, եւ երբ որ խոսում էին, թե ինչու են իրենք ոչ ասում էին, որ մենք առաջարկում էինք, որպեսզի հանրապետության նախագահը լինի անվտանգության խորհրդի նախագահ եւ այլն, մեր այս առաջարկը չընդունեցին, այլ առաջարկներ չընդունեցին եւ օրինակ է բերում։ Ասում եմ, ինչ կա եվրոպական շատ երկրներում խորհրդարանական համակարգ է եւ անվտանգության խորհրդի նախագահը երկրի նախագահն է։ Ասում եմ, օրինակ Հոլանդիան, Նիդերլանդները։ Պատկերացնում եք քաղաքական գործիչ, որ դուրս է եկել հարգված հեռուստաընկերության հարգված էկրան եւ ժողովրդին բացատրում է, որ Հոլանդիայում նախագահ է։ Փառք Աստծո, որ արքունական գերդաստանը այդ մասին չգիտի Հոլանդիայի։ Պետք է նաեւ ավանդույթ եւ ձևավորվելու են այս ավանդույթները։ Եթե հնարավոր է, իսկ այդ դեպքում մարդ կուսակցությունները, որ մենք տեսնում ենք իրենց ակտիվությունը ընտրություններից ընտրություն, ինչ է կանխատեսում, ինչ կլինի իրենց հետ։ Ես վստահ եմ, որ եթե այս փոփոխությունները ընդունվեն, Հայաստանում անպայման տեղի է ունենալու կուսակցությունների խոշորացում։ Անպայման։ Որտեղ մարդը ընդհանրապես ինչի է մտնում կուսակցություն, առավել ևս ինչի է կուսակցություն ստեղծում եւ ինքը դառնում նախագահ։ Այսինքն նրա նպատակը քաղաքական process-ների մասնակցելն է։ Ցանկությունն է ստանալ մեծ քվե եւ ղեկավարել երկիրը կամ մասնակցություն ունենալ երկրի կառավարմանը։ Այլ նպատակներով ինչի պիտի կուսակցություն ստեղծի։ Ուրեմն կստեղծի ինչ-որ հասարակական կառույց, եթե նա բնության սիրահար է, վայրի կենդանիների սիրահար է եւ այլն։ Բայց եթե 1, 2, 3 չստացվի, ինքը ստիպված է լինելու, պարտադրված է լինելու ինչ-որ կուսակցությունների հետ կոալիցիա կազմելու։ Բայց այդ մարդ կուսակցություններից ոմանք նաև առաջադրվում են նախագահական ընտրություններում, չէ՞։ Եվ հաջորդ 5 տարին, որտեղ մի հատ գրություն են գրում են նախագահի նախկին տեխնացու։ Կարծես թե դա էլ է պաշտոն։ Այս process-ները տանելու են կուսակցությունների խոշորացման եւ դերակատարման մեծացման։ Պարոն նախագահ, նոր փոփոխություններով փաստացի որակյալ մեծամասնություն է ձևավորվելու։ Որակյալ մեծամասնության համամասնությունը որոշարկվելու է ընտրական օրենսգրքով։ Այնուհանդերձ ձեր անձնական մոտեցմամբ քանի տոկոս կարող է այդ որակյալ մեծամասնությունը կազմել, ինչ տոկոսային հարաբերությամբ կարող է լինել, մեկ եւ երկրորդը, եթե այդ որակյալ մեծամասնությունը լինի ՀՀԿ-ն, այն իսկապես որակյալ կլինի, ինչու, որովհետեւ գաղտնիք չէ, որ խորհրդարանի որակը գնալով անկում է գրանցում եւ դուք որպես ՀՀԿ ղեկավար, որպես Հայաստանի Հանրապետության նախագահ կարող եք տալ երաշխիքներ եւ ինչ երաշխիքներով կարող ենք վստահ լինել, որ եթե ՀՀԿ-ն լինի որակյալ մեծամասնություն, մենք կունենանք որակյալ խորհրդարան։ Կարմեն, երևի նկատի ունեք կայուն մեծամասնություն։ Կայուն որակյալ մեծամասնության։ Կայուն, ճիշտ բառը կայունն է, որտեղ որակյալը այլ բան է նշանակում։ Նախ պետք է ասեմ, որ սպեկուլյացիայի մեծ մասը կապվում է սահմանադրության այդ հոդվածի հետ։ Բայց ես անկեղծորեն եմ ասում։ Դեռևս որևէ հստակ մոտեցում ընտրական օրենսգրքի նկատմամբ չկա։ Էլի ասեմ, որ եւ
պարոն Աբրամյանի եւ ձեր զրուցակիցները այնպես են խոսում, ոնց որ այդ օրենքը արդեն գրված դրված է միտեղ, իրանք էլ գիտեն այդ օրենքի մասին։ Եվ այդ օրենքը իբր տարածվել է, ուրեմն ծառայողական օգտագործման համար գրիֆով, ախր այդ առասպելները բավական է, էլի։ Եվ ես զարմանում եմ, որ մեր ժողովրդի մի մասը այդ հեքիաթներին հավատում է։ Հասուն մարդիկ, բայց հեքիաթների հավատում է։ Չկա այդպիսի բան։ Այս երկրում հնարավոր չի գախնի այդպիսի բաներ անել։ Հիմա վաղուց սայտերից մեկում տպվել էր եւ այլն, չկա այդպիսի բան։ Սահմանադրությունը ուղղակի հնարավորություն է տվել։ Ասում եք կարող է։ Կարող են, պարտադիր չի։ Բայց այդ բառը անպայման պարտադրելու է կուսակցություններին ընտրություններում հանդես գալ դաշինքներով։ Նույնիսկ եթե դաշինքներով հաջողության չհասնեն, ապա երկրորդ փուլի արկայությունը եւ փոքրամասնությանը եւ ավելի շատ ձայն տարողներին ստիպելու է լինել ավելի կառուցողական։ Ես զարմանում եմ, որ մեկը, որ երբեք մեծ ընտրական process-ների չի մասնակցել, ասում է այդ դեպքում շատ ձայներ տանողը ընդհանրապես շատ կոշտ կլինի եւ չի համաձայնվի։ Չի հասկանում, որ ընտրական process-ը շատ մեծ հոգս է։ Առավել եւս, ինչպես դու ես ասում, հանրապետական կուսակցության համար։ Մեր տեղական ինքնակառավարման մարմինների 75%-ը ղեկավարների հանրապետական են։ Հսկայական կառույց է։ Այդ կառույցը երկու անգամ օգտագործելն է տրամաբանական, թե ավելի կառուցողական լինելը։ Խորհրդարանական համակարգում առավել եւս մեր երկրում կայուն կառավարումը առաջնային է։ Եվ այդ կառավարումը պետք է լինի ուղղաձիգ։ Իսկ դրան հասնելու միակ ճանապարհը կայուն մեծամասնությունն է։ Բայց կայուն մեծամասնությունը չի նշանակում պարտադիր երկրորդ փուլի անցկացում։ Երկրորդ փուլի անցկացումը հնարավորություններից մեկն է։ Ինչպես պատկերավոր ասեց հանձնաժողովի անդամներից մեկը, պահեստային տարբերակ է։ Իսկ ինչու՞ չի կարելի կայուն մեծամասնություն ձևավորել նախ մեկ կուսակցությամբ։ Հնարավոր է, չէ՞։ Այն որ օրինակներ են բերում, ասում են, մեր երկրի պատմության մեջ չի եղել, որ համամասնական ընտրակարգով մի կուսակցություն 50-ից ավելի ձայներ տանի եւ այլն։ Բայց դա եղել է այլ պայմաններում։ Դա եղել է այն պայմաններում, երբ որ մեծամասնական падգամավորները, որպեսզի իրենք շահեն, իրենք ավելի շատ ձայներ տանեն, պայմանավորվածություն էին ձեռք բերում տարբեր կուսակցությունների եւ այլնի հետ։ Եվ ես չեմ բացառում, որ միգուցե ոչ 17 թվականին, ապա հաջորդ խորհրդարանական ընտրություններում ինչու՞ չէ մի կուսակցություն կարող է հանգիստ տանել։ Մենք դեռևս չենք հասել այն մակարդակին, որ շատ այսպես մասնատված լինենք։ Սա մեկ։ Երկրորդ, իսկ ինչու եք բացառում նախընտրական դաշինքների արկայությունը։ Իսկ ինչու մարդիկ չեն կարող միավորվել եւ նախընտրական դաշինքներ ձևավորել։ Ես վստահ եմ, որ մի քանի կուսակցություն միավորվելով շատ հանգիստ կարող են մեծամասնություն շահել։ Եվ հետո ո՞րն է ավելի ընկալելի ընդունելի մեր ժողովրդի համար, որ կառավարություն կամ դաշինք ձևավորվի կառավարություն կազմելու համար, այսպես կուլիսների ետևում, թե ժողովուրդը որոշի այս դաշինքի նկատմամբ իր վերաբերմունքը։ Այսինքն ես նկատի ունեմ հետևյալը, եթե առաջին փուլից հետո մեկը ստացել է, չգիտեմ, 30%, մեկը 35%, մեկը 10%, 15%, իսկ ինչու իրենք չմիավորվեն եւ այո գնան ընտրության, որպեսզի ժողովուրդը իր վստահությունը հայտնի, այսինքն հավելյալ լեգիտիմություն ցույցաբերի
այդ կառավարության նկատմամբ։ Դա ավելի ճիշտ ճանապարհ չի, քան թե այն ճանապարհը, երբ որ գնան կուլիսների հետևում, ասեն մենք կառավարություն կազմեցինք, հիմա այս կառավարությունը սա է։ Եվ ինչու են այդպես գայուն մեծամասնությունից խուսափում։ Բա ինչ անենք։ Ոնց անենք, որ կայուն լինի երկրում։ Ինչ անենք, որ մեր կառավարությունը բաղկացած լինի տարբեր ուժերից, նույնիսկ ընդդիմության շատ ներկայացուցիչներ ասում են անթույլատրելի է, որ փոքր կուսակցությունները միանան եւ դաշինք կազմեն կառավարություն կան։ Իհարկե անթույլատրելի է, որովհետեւ այդպիսի կառավարության կյանքը 1-1.5-2 ամիս է լինելու։ Մեզ պետք է որ ամեն 3 ամիսը մեկ կառավարություն փոխվի, բայց մի բան էլ ասեմ, ես չեմ կիսում ձեր կարծիքը, որ գնալով մեր խորհրդարանի որակը վատանում է, ընդհանրապես, այսպես ասեմ, որ որևէ մեկը չնեղանա, բոլոր նախորդներին միշտ թվում է, որ իրենց նախորդները եւ իրենց հետնորդները ավելի շատ սխալ որոշումներ են կայացնում, քան թե իրենք են կայացնում։ Ես կարող եմ միանշանակ ասել հետեւյալը, որ այսօր մեր խորհրդարանում կան падգամավորներ, ես չեմ ասում ամբողջ խորհրդարանն է այնպես, որ պատիվ կբերեր ցանկացած եվրոպական երկրի խորհրդարանի։ Իհարկե ճիշտ չի իմ կողմից անուններ թվարկել, բայց իհարկե կան նաև падգամավորներ, որոնք ներկայացում են կոնկրետ սոցիալական խավ։ Միգուցե իրենք գրագիտությամբ, օրենքների հետ աշխատելու այն որակները չունեն, միգուցե իրենց պահելաձևով չեն համապատասխանում այն պահանջներին, որ առաջադրվում է падգամավորներին, բայց նրանք ներկայացնում են սոցիալական որևէ խավ։ Ու չի կարելի ասել, որ մեր ժողովրդի գրագիտության մակարդակը հավասար է։ Եվ աշխարհի որևէ երկրում այդպես չի, որ ակադեմիկոսներն են դառնում խորհրդարանի падգամավորներ։ Դրա համար գիտությունների ակադեմիա գոյություն ունի։ Իմ ասածը, նորից եմ ասում, պետք չի սխալ հասկանալ։ Ես չեմ ասում, որ մեր խորհրդարանը իդեալական խորհրդարան է, բայց ես ասում եմ, որ նախ խորհրդարանը հասարակության արտապատկերն է, ուզենք չուզենք այդպես պետք է լինի, եւ երկրորդ, այսօր մեր խորհրդարանում կան падգամավորներ, որոնք չեն զիջում նախկին գումարման խորհրդարանի падգամավորի։ Նորից եմ կրկնում, այդ չի նշանակում, որ ես թերագնահատում եմ Գերագույն խորհրդի անդամներին, դրան հաջորդած ուրեմն մեր խորհրդարանի падգամավորներին։ Պարոն նախագահ, սահմանադրությանը դեմ արտահայտվողների փաստարկներից մեկը այն է, որ մեր երկրում օրենքները լավն են, պարզապես դրանք չեն գործում, եւ նախ եւ առաջ պետք է ապահովել օրենքների կիրառությունը, հետո նոր մտածել սահմանադրությունը փոխելու մասին։ Ձեր վերաբերմունքը այս դիտարկմանը եւ ի վերջո նոր սահմանադրությունը արդյոք մեր երկրում մեծացնելու է օրենքի գերակայությունը։ Անշուշտ, եթերում ելույթ ունեցողներից մեկը ասում էր, որ սահմանադրությունը նրա համար է, որպեսզի թեթևացնի ժողովրդի կյանքը։ Իհարկե սահմանադրությունը դրա համար չի։ Սահմանադրությունը նրա համար է, որպեսզի կանոնակարգի մեր կյանքը։ Եվ այս առումով անշուշտ սահմանադրական մշակույթի զարգացումը էական ազդեցություն է ունենալու։ Գիտեք, երբ որ ասում են օրենքը չի գործում, ես մասամբ համաձայն եմ, մասամբ համաձայն չեմ։ Այո, կան օրենքներ, որոնք 100%-ով գործում են։ Կան օրենքներ, որոնք երևի դեռևս ժամանակ են պահանջում, որպեսզի մեր իրավագիտակցությունը ավելի բարձր մակարդակի վրա լինի։ Մյուս կողմից էլ այդ մակարդակը որոշվում է համեմատության միջոցով։ Իսկ ինչ է կարծում ալիք։ Այսինքն մեր երկրում 15 տարի առաջ կամ 20 տարի առաջ ավելի շատ էին օրենքները գործում, քան հիմա։ Ես խիստ կասկածում եմ։ Իսկ սովետական միությունում բոլոր օրենքները գործում էին բոլորի համար։ Կարող ես մատնանշել մի երկիր, որտեղ ընդհանրապես օրենքները 100%-ով ամբողջովին գործում են։
որտեղ չկան կաշառակերներ, որտեղ չկան վատ ոստիկաններ, որտեղ չկան դավաճան դատախազներ եւ այլն։ Կան չէ։ Ուզում եմ ասել, իհարկե, համեմատությունը պետք է անել ժամանակի մեջ եւ համեմատությունը պետք է անել տարածքների մեջ։ Այսինքն, եթե մենք մեզ համեմատենք եվրոպական երկրի հետ, իհարկե, օրենքի գործելիության աստիճանը մեզ մոտ ավելի ցածր է, քան այնտեղ։ Բայց եթե մենք մեզ համեմատենք 10-15 տարի առաջվա հետ, ես կարծում եմ, այստեղ մենք առաջընթացում ենք։ Նույնը վերաբերում է կենսամագարտակին, գիտես։ Մարդիկ դուրս են գալիս էկրան կամ մամուլում ասում են, որ գահավիժում ենք։ Իրենց նեղություն չեն տալիս համեմատելու այն ցուցանիշները, որոնք կասեն գահավիժում ենք, թե չեն գահավիժում։ Ամեն ինչը իմ խորին համոզմամբ մենք պետք է գնահատենք համեմատության մեջ։ Եթե մենք այլ չափանիշներ ենք ընդունում, ապա դա մեզ ճիշտ ճանապարհով չի տանի։ Ես շատ լավ հասկանում եմ, որ իշխանության ներկայացուցիչները փորձում են ասել, այ ես ենք արել, համեմատաբար լավ է, ընդդիմության ներկայացուցիչները ասում են վատա։ Ով պետք է լինի այս դեպքում դատավորը։ Իմ խորին համոզմամբ մեր ժողովուրդը ու նաև միջազգային կառույցները։ Եթե միջազգային կառույցները, որոնք զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանությամբ, ես նկատի ունեմ Վենետիկի հանձնաժողով, ես նկատի ունեմ մարդու իրավունքների պաշտպանության եվրոպական կոնգրես եւ Եվրոպայի խորհուրդ, եթե այդ կառույցները, նրանց ղեկավարները գալիս են Հայաստան եւ ասում են սահմանադրական բարեփոխումներ ամբողջովին համապատասխանում են ժողովրդավարական չափանիշներին եւ որևէ հետընթաց մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում չկա, ապա մի մարդ, որ դժվարանում է հայերեն արտահայտվել, մարդ, որ իրեն նեղություն չի տվել կարդալու փոփոխություններն, ասում է ոչ, մարդու իրավունքները այստեղ սահմանափակված են եւ այլն, դա ժողովուրդը պիտի տեսնի, չէ՞, ով է գնահատողը։ Եվ այսպիսի բազմաթիվ օրինակներ կարող են բերել, սկսած doing business-ից մինչև Գրեգոյի հանձնաժողովի զեկույցներ։ Իմ ցանկությունը բոլորից շատ է։ Ամենամեծը երևի իմ ցանկությունն է, որ օրենք 100%-ով գործի, որ Հայաստանում կաշառակերություն չլինի ընդհանրապես, որ պետավտոտեսուչը փող չվերցնի, բայց արի ու տես, որ այդ փող տվողին էլ է ձեռնտու, պետավտոտեսուչին էլ է ձեռնտու։ Դրա համար շատ դժվար է իշխանությունների համար իդեալական իրավիճակ ստեղծելը։ Ինչու են մարդիկ դեմ, որպեսզի խախտումները ֆիքսի տեխնիկան եւ ոչ թե մարդը, որտեւ իրենք չեն կարող տեխնիկայի վրա ճնշում գործադրել։ Իսկ պետավտոտեսուչի վրա ամեն քայլը փոխի։ Ես ասում եմ ոչ թե նրա համար, որպեսզի պատասխանեմ որոշակի մարդկանց, այլ ասում եմ նրա համար, որպեսզի օրենքը ամբողջովին գործի, մենք պետք է ունենանք նաև տեխնիկական ապահովություն։ Հասկանում ես։ Մենք պետք է ունենանք նաև որոշակի սոցիալական խնդիրների լուծում։ Ես միգուցե ոչ պոպուլյար բան եմ ասում, բայց արդյոք կարող է 400 դոլար կամ դրամով ասենք 200,000 դրամ ստացող ոստիկանը օրենքը նույն ձևով պաշտպանել, ինչ ձևով կպաշտպանի 4,000 դոլար ստացող ոստիկանը։ Իհարկե ոչ, ակնհայտ է, չէ՞։ Ես ոչ մեկին չեմ արդարացնում, ես իրավիճակը չեմ արդարացնում։ Ես ուղղակի ասում եմ, որ բոլորիս ցանկությունն էլ մեծ է, բայց ցանկությունը իրականություն դարձնելու համար մենք պետք է տկնաջան աշխատենք։ Բոլորս պետք է ցանկանանք առավելագույն մեր ջանքերը ներդնել։ Առանց դրա հնարավոր չի։ Իհարկե, իմ ասածը չի բացառում, որ անբարեխիղճ պաշտոնյաներ են գտնվում, ովքեր իրանց շահը ավելի են գերադասում, քան պետությանը։
բայց չի կարելի ասել, որ դա համատարած բնույթ է կրում։